Շուշին հակամարտությունից եւ ազատագրումից առաջ ունեցել է 90 եւ ավելի տոկոս ադրբեջանական բնակչություն։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ 90 եւ ավելի տոկոս ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է այդ կարգավիճակով։ Ադրբեջանի առաջին հանրապետությունը հրճակվել էր Գանձակում եւ այդ ժամանակվանից նպատակ դրվեց հայաթափել Արցախը։ Շուշին ամբողջ արևելյան Հայաստանի կենտրոնն էր համարվում։ 1920 թվականին ադրբեջանցիները կոտորեցին Շուշիի հայազգաբնակչությանը։ Այդ դեպքերը նկարագրված են Լեոյի եւ շատ ուրիշ պատմաբանների աշխատություններում, բայց մեր վարչապետը կարծես թե պատմության այս հատվածը չգիտի կամ որ ավելի վատ է, միտումնավոր աղավաղում է։ Շուշին հայկական է։ Շուշին, գիտեք, 1923 թվականին, 21 թվականին Ղարաբաղը Ադրբեջանին բռնակցելուց հետո, Կամբյուրի հուլիսի 5-ի ապօրինի որոշմամբ, 23 թվականին ստեղծվեց Լեռնային Ղարաբաղի Քնավար մարզը։ Ուրեմն 1923 թվականին կազմավորված Լեռնային Ղարաբաղի Քնավար մարզը ուներ 2 քաղաք, 5 գյուղական շրջան ու մոտ 130,000 բնակիչներով, որից 90%-ը 23 թվականի դրությամբ կազմել են հայերը։ Հայոց պատմության ամբիոնի պրոֆեսոր Էդի Գևորքյանը նշում է, որ նույն այդ ժամանակահատվածում թուրքերը կազմում էին բնակչության ընդամենը 10%-ը, եւ Շուշին, որն ամբողջությամբ մերն է, նորաստեղծ ադրբեջանական պետության համար խիստ ռազմավարական նշանակություն ուներ։ Պատական չէ, որ Շուշիում Ադրբեջանի մուսաֆատական կառավարությունը 1920 թվականի մարտին իրականացրեց հայերի սոսկալի ջարդ։ Քաղաքը հայրեցին, ներկիզեցին, հայերի ջարդ կազմակերպվեց եւ հայաթափման արդյունքում քաղաքի գերակշիռ մաս կազմող հայ ազգաբնակչության թիվը խիստ նվազեց։ Ադրբեջանի գլխավոր նպատակը մեկն էր՝ ձևավորված Քուրդիստանի հետ մեկտեղ թուլացներ Ղարաբաղի կապը խորհրդային Հայաստանի հետ, եւ պատահական չէ, որ նույն Ադրբեջանի 1921 թվականի մարտահամարի տվյալներով Լեռնային Ղարաբաղում բնակչության մոտ 95%-ը կազմում էին հայերը, իսկ ադրբեջանցիների թիվը նվազել էր 5-ից 7%-ով։ Բայց հակառակն էր Շուշիում։ Շուշիում բնականաբար նրանք, ուրեմն ադրբեջանական բնակչության թիվը բարձրացրել էին եւ ամեն ինչ արել էին, որպեսզի հայաթափի, շատ ճիշտով հայեր էին ապրում Շուշիում, մեր բուն հայկական քաղաքում, մեր մշակութային նշանավոր կենտրոնում, որը դժբախտաբար այսօր իրենք են իրենց համար մշակութային կենտրոն հռչակում մեր աչքի առաջ, եւ ես նաեւ չեմ կարողանում հասկանալ այսօրվա այս քննարկումների կամ նման թվեր հռչակելու, հրապարակելու իմաստը։ Ի վերջո մենք ինչ ենք ուզում ասել, ում ջրաղացին ենք ջուր լցնում։ Այսինքն մենք հրաժարվում ենք մեր պատմական տարածներից, հասկացան, պարտվել ենք, բայց հիմա մյուս կողմից էլ ասում ենք, դա բնական էր, եւ մենք տվել ենք այնինչ, որ մերն էր, այնինչ, որ իրենց չէր պատկանում։ Ես դրա իմաստը չեմ կարողանում հասկանալ։ Հայաստանի համար ճակատագրական այս օրերին ազգին միավորելու փոխարեն հենց հայը մասնատում է մեզ, իսկ պատմությունը կեղծում ի օգուտ այն ազգի, ով դարեր շարունակ փորձել է վերացնել հայի տեսակը երկրի երեսից։ Շուշիի նախկին քաղաքապետն այս հայտարարությունից հետո իր համար վերջնականապես գտել է գլխավոր հարցերից մեկի պատասխանը։ Այսօր գալիս եմ ես եզրակացության, որ միտումնավոր հանձնում ա եղել Շուշին, որ այսօր այդպիսի հայտարարություններ անվեր։ Այսօր մեր ազգը, մեր զինվորը, մեր աշխարազորը սպասում է ավելի լավ հայտարարությունների, որ մենք ամեն ինչ դեռ ավարտված չէ, ամեն ինչ դեռ առջևում է, ինչ արած, որ 30 տարի հետո այս հիմար ծրագիրը իրագործվեց, բայց ցավում եմ ես, որ այսօր այսքան արձանագրում, այսքան հայտարարություն արվում է։ Եթե նման մարդիկ, ինչպես ես, իմ եղբայրս, այսօր իմ եղբայրը 55-ամյակ նա, որ զոհվել է, եթե իրենք էլ ունենային այդպիսի զոհեր, իրեն հարազատը Շուշիի մատուցներում զոհվել, իրոք որ իրենք չէին ասի, այդ հայտարարությունը չէին տարածի, որ Շուշին ադրբեջանական է եղել։ Շուշին 11 եկեղեցի ունեցող հին հայկական քաղաք է, կառուցված հայկական ոճով։ Սարգսյանը նշում է, Ալիևը ստերով իր ժողովրդի գլուխը լցրել է, թե Հայաստան չի եղել, Ադրբեջան է եղել, հիմա էլ երկրի ղեկավարը հաստատում է, որ այո, Շուշին ադրբեջանական է եղել, ինչ նոր բացահայտումներ են մեզ սպասվում վաղը, և ի վերջո, որն է նման հայտարարության իրական նպատակը։ Ում են ուզում ապացուցեն, Ալիևին, գուցե ինչ-որ
Ալիևին Շիրային տալիս, Ալիևի դուխավելի են բարձրացնում, մեկա ինքը արդեն դուխով դար է, որ եկել հասել Շուշի, արդեն ինքը իրեն բանի մեջ է, թռիչների մեջ է, ընդհակառակը մենք պետք է ասենք, որ մերն է եղել, մերը պիտի լինի, բա ուր մնաց են Արցախը, Հայաստանը ու վերջ այս խոսքերը, ուր մնաց, մենք հրաժարվում ենք, հրաժարվում են Արցախից, չէ, Արցախը իրոք, որ այսօր Արցախը տալով Հայաստանն ենք ազնում, բա ինչի չենք խոսում ենք այն մասին, որ ունեցել են Գետաշեն, որ Շահումյանի շրջան ենք ունեցել, որ այսօր իրենց մոտավոր 80-90% հայկական ա եղել, բա ինչի այդ մասին չենք բարձրաձայնում, ինչի չենք ասում, որ նա հայկական ա եղել, դե հետ տվեք, այսօր ծրագրեր են իրագործում, չգիտեմ ինչ քարտեզներ են հաշվի առնում, բայց այդ քարտեզներից մեկն էլ մեր Շահումյանն ու Գետաշենն է, Նախճիվանն է, ինչի այդ մասին չեն բարձրաձայնում, չեն խոսում։ Բարձր ամբիոնից այսօր հայտարարություններ են հնչում, որոնք մեջքից նոր հարված են հասցնում Հայաստանին և Սփյուռքին։ Սարգսյանը հորդորում է ուշքի գալ և գտնել երկիրը փրկելու նոր ճանապարհներ, և դա մեզանից յուրաքանչյուրի ձեռքերում է։ Մեր ազգը պետք է ավելի դուխով լինի, ոչ թե գլխակների վրա գրած դուխով, այլ ընդհակառակը պետք է ազգը միավորվի, ազգը պետք է մեր ավելի ուշ հավաքի, որ մենք դեր ծրագրեր ունենք իրագործելու։ Սարգսյանը վերհիշում է պատմությունը, մենք գրողներ, մարշալներ ու գեներալներ ենք ունեցել Շուշիում, մենք չենք եղել պարտվող ու պարտված, մեր պատմությունը վկա։ Իսկ այսօր դավաճանների կողմից ոչ միայն հանձնվում են մեր պատմական հողերը, այլև նոր հայտարարություններով աղավաղվում է պատմությունը։ Այդ նույն մարդիկ, ովքեր որ տենց անիմաստ հայտարարություն են անում, թո բարձրաձայնեն, որ մեր մերն է եղել, հիմա տվեք մեզ։ Այսօր Հայաստանի Հանրապետության որ գյուղ, որ բան են անում, ասում ադրբեջանական ա եղել, սահմանը գծում են այդպես, չի կարելի, էս մի բուռ ազգը արդեն ընկճել են, մի բուռ ազգին են, որ ասում սեղմել են, արդեն չգիտեմ, մատները արանքով սպանում, չի կարելի, էս այն ազգն ա, որ 90-ական թվականներին հաղթանակ ա տարել, որովհետև ունեցել ենք, ասում ոգևորող իշխանություն ենք ունեցել, սպաներ ենք ունեցել, որ տարածվել ա մեր զորքի մեջ, այն ժամանակներում ես չեմ տեսել նահանջող զինվոր ու մեկն էր մտածել, որ 90-ական թվականին, որ կարող է միտից հող հազնել, քանի տակ է հերոսամարտն ամսի 26-ին դառնում, 92 թվականին 1700 թուրքի դեմ կռվել ենք, 40 ավտոմատ է եղել մի հատ բլի մոտ, հետո արդեն օգնությունը, որ եկել է, դիմադրել են, 12 ժամ կռվից հետո միտից հող չի հազնվել, մի սենց բան ոչ մեկը չի մտածել, որ կարող է գյուղ հազնել, բայց ցավալի է, որ այսօր այդ գյուղը, այդ հերոսական գյուղը գտնվում է իրենց հսկողության տակ, իրենց ինքնակայության տակ է գտնվում, ինչի պիտի իրենք հպարտորեն են քայլին, իսկ քարին տակցին պիտի ընկճված լինի, այսօր ողորմություն հավաքի։ Հայ ազգն այն ժողովուրդն է, ով միշտ հպարտ է եղել և միշտ կարողացել է ապացուցել, որ մենք կանք ու կլինենք հավերժ։ Սա այն ազգն է, ով կարողացել է ազատագրել Շուշին, հասնել իր պատմական հաղթանակների վարձունքին։ Բայց դե այսօր ունենք այն, ինչ որ կա, որ այսօր քարին տակում ադրբեջանցիներն են, քարին տակ ավերում են ադրբեջանցիները, իհարկե ես մենակ մտածում եմ այն մասին, որ սա կազմակերպված հանձնում ա եղել, մանավանդ այս վերջի հայտարարությունից հետո ես մտածում եմ, որ այդպես ա եղել, որովհետև Շուշին ոչ մեկը տրամադրված չենք եղել, որ Շուշին պիտի հանձներ, ընդհակառակը, որ հադրութից շարժվել են եկել ադրբեջանցիների մտել քարին տակ, ես մտածում եմ, ուսես տղաներին հայտարարում, ասում եմ, քարին տակում 2 հունվարի 26-ալնելու, օրը փոխված, ամսատիր փոխված, բայց դե պիտի ջարդը տանք էստես, անց ոսկորները պիտի էստե ջարդվի, են անգամ իրենք արյունոտ զոր էին ասում, ես անգամ պիտի ավելի անունը փոխեն, որ տեսեք հայերը քարին տակցին ինչ արեց, բայց ցավալի է, որ կազմակերպված հանձնում ա եղել, ես մենակ դրան եմ գնում, ու եթե մենք իմանայինք, որ այդքան է, գոնե հայտարարեին, որ այդպիսի բան են ծրագրավորած, որ գոնե մարդիկ իրենց տան են հիշողություն դարձած նկարները հանեին, իրենց երեխաների փաստաթղթերը հանեին, գոնե մի հատ հիշողություն հանեին քարին տակից, ինչի այդքան արեցին, ես ոնց են պատասխան տալու տարիներ հետո, չէ՞ որ սա պատմություն ա, պատմության առաջ պիտի իրենք պատասխանի, ես խղճի առաջ պիտի պատասխան տան, եթե մի անգամ մի անգամ մահանալ, գերեզմանում պիտի պատասխան տան, որ այդպիսի բաներ հայտարարություններ չանեն։ Թուրքական աշխարհի մշակութային մայրաքաղաքը 2022 թվականին ամենայն հավանականությամբ կլինի Շուշին,
Ադրբեջանական լրատվամիջոցները հայտնում են, որ թյուրքալեզու պետությունների համագործակցության խորհրդի գլխավոր քարտուղար Բաղդադ Ամրիևն Ադրբեջանի նախագահ Իլյա Ալիևի հետ տեսազանգի ընթացքում առաջարկել է 2022 թվականին Շուշին հռչակել իսլամական աշխարհի մշակութային մայրաքաղաք և կազմակերպել բազմաթիվ մշակութային միջոցառումներ։ Հիշեցնենք, որ կապիտուլյացիայի փաստաթղթի ստորագրումից ու Շուշին թշնամուն հանձնելուց հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե Շուշին դժբախտ ու դժգույն քաղաք է։ Մարիամ Փոքրիկյան, Մարի Մանուկյան, Արմյուս։